Բարձր լեռնային գոտիներում մարտական հենակետեր տանող ճանապարհներին տարվա այս եղանակին անկախատեսելի իրավիճակներից խուսափելը գրեթե անհնար է։ Եվ այստեղ է, որ անգնահատելի է դառնում կողքիդ բանիմաց ու հմուտ ուղեկցող վարորդի ներկայությունը։ Սարգիսը դեռ պատերազմի օրերին քանի անգամ իր արագ և կազմակերպված գործողությունների շնորհիվ կարողացել է խույս տալ հակառակորդի կրակի տակ հայտնվելուց, թեպետ վիրավորվել է ու որոշ ժամանակ հոսպիտալում բուժվելուց հետո այսօր էլ շարունակում է ծառայությունը։ Պարոնավար սերժանտ Շարքային Իխտիարյան, իմ դիտարկման ժամանակ հակառակորդի կողմից շարժ չեմ նկատել։ Մարտական հերթապահությունը իրականացվում է մշտական ամենօրյա։ Գումարտակը առհասարակ իր խնդիրը կատարում է բարձր մակարդակով, խնդիրները կատարում են ժամանակին և ճիշտ։ Մարտական հերթապահությունը հիմնված է ավելի շատ մեզ մոտ որպես ընկերասիրության հիման վրա։ Զինծառայողները մեկը-մեկի հետ կարողանում են թե զինվորական բարեկրության նորմերը պահպանելով, թե առհասարակ մարտական նորմերը պահպանելով մեկը մյուսի հետ շփվեն։ Այստեղ մարտական հենակետերում տարվա այս եղանակին դիրքապահ անձնակազմը նաև բնության դեմ է ստիպված պայքարել։ Դիրքի ավակը կատակում է, մեր լեռները շատ քմահաճ են, նրանց հեշտությամբ չես պահի։ Բայց դե մենք սովոր ենք, մենք իրենց ենք պահում, իրենք էլ մեզ։ Անմիջապես գործի են անցնում ձյան մաքրման աշխատանքներ, նորվա մեջ մի քանի անգամ են իրականացնում։ Մարտական հերթապահությունը պատշաճ իրականացնելու համար ոչ պակաս կարևոր է խնդիր կատարելու համար անհրաժեշտ պայմանների ապահովումը։ Ես որպես դիրքի ավակ անձնակազմի մարտական պատրաստությունը գնահատում եմ բարձր։ Ցանկացած պահի, ցանկացած եղանակային պայմաններից ելնելով պատրաստ ենք հակահարվածի։ Զուգահեռ և մարտական հերթապահությունը իրականացնում և ձյան մաքրման աշխատանքներ կատարում, անհրաժեշտության դեպքում նաև զորամասից աջակցող ուժերի ներգրավմամբ։ Դիրքերում կատարվում է ինժեներական աշխատանքներ, չնայած եղանակային դժվար պայմաններին, միշտ կառուցվում է ամրաշինական նոր շինություններ։ Ամենածանրը պատերազմներ, թվում է, թե հետևում մնացին այդ օրերը, բայց մարտական ընկերների կորուստը ոչ մի բանով չես փոփի, ոչ մի կերպ չի մոռացվի այն, ինչը ապրեցին մարտի դաշտում։ Այս տղաներն իրենց ստորաբաժանման կազմով կամավորագրվել էին Արցախին օգնության մեկնող ուժերին, մասնակցել են ջրականի պաշտպանության համար մարտերին։ Անձնակազմը գնացել է բարձր տրամադրվածությամբ, բոլորն էլ հասկանում էին, թե ուր են գնում, որ պատերազմը սկսվի և այդտեղ պատերազմի դաշտն էր։ Գնացել ենք ընդ ընդհանուր գումարտակ անցել պաշտպանության ջրականում մինչև հոկտեմբերի 13-ը։ Հիմնականում պաշտպանողական մարտ ենք մենք վարել այնտեղ։ Առաջնագծի այս հատվածում հակառակորդի կողմից հրադադարի ռեժիմի խախտումներ ոչ հաճախ են արձանագրվում։ Հուսալի ձեռքերում է մեր մարտական դիրքերը, որովհետև բոլորն էլ հայրենասեր զինծառայողներ են, բոլորն էլ մասնակցել են մարտական գործողություններին, 44-ը պատերազմին, տեսել են այդ ցավը, բոլորն էլ գիտակցում են, թե ինչի համար են իրանք այստեղ, իրանց դերու նշանակությունը յուրաքանչյուրը գիտի։ Հայրենիքը մեծ հասկացություն է և այն բոլորովին էլ չի սահմանափակվում հարազատ բնորանով, փողոցով, բակով կամ մեր տնով։ Կարևոր ու թանկ է հայրենիքի ցանկացած անկյուն։ Իսկ այստեղ առաջնագծում այդ զգացումներն ավելի են խտանում, վերաիմաստավորվում։ Նաիրա Համբարձումյան, Վոլոդիա Տերաստվածատրյան, Զինուշ։ Պատրաստ։